Մի քանի օր առաջ հարցազրույց էի լսում։ 25 տարեկան երիտասարդ լրագրողը հարցազրույց էր վարում 70-ն անց հարգարժան գիտնականի հետ։ Գիտնականը որտեղ որ հաճո բաներ էր ասում լրագրողին, լրագրողը ստիպում էր, որ մի քանի անգամ կրկնի այդ հատվածները։ Գիտնականին դա դուր չէր գալիս։ Հարցազրույցի մյուս հատվածներն էլ անչափ նման էր այն նրան, որ քննիչները երբեմն խաչաձև հարցաքննություն են կատարում ինչ-որ բան պարզելու համար, որը նույնպես հարգարժան գիտնականին դուր չէր գալիս։ Եվ զգացվում էր նրա դեմքից, որ սա երբ պետք է վերջացնի իր հարցազրույցը, որպեսզի ինքը գնա իր գործերին։ Սա տեսնելով հիշեցի 90-ական թվականներին մտա մի խմբագրություն, որտեղ խմբագիրը ինչ-որ մեկի հետ զրուցում էր և մի ֆրազ ասեց։ Ասեց՝ «Էս լրագրողները իսկական արնախում են»։ Հարցրեցի, ասեցի՝ «Ի՞նչ ա պատահել»։ Ասեց՝ ինչ-որ մեկի մասին հոդված են տպագրել, որի կեսը ստահոդ ա եղել։ Մարդը հաջորդ օրը կրպակից առել ա, նյութը կարդացել, ինֆարկտ ա խփել և տեղափոխել են հիվանդանոց։ Ահա սա է ժամանակակից լրագրությունը։ Ի դեպ, ասեմ, որ ժամանակին Օպերայի գլխավոր ռեժիսոր Տիգրան Լևոնյանին նույնպես ինֆարկտ էր խփել իր մասին հոդվածից հետո։